Papalan. Շնորհակալ եմ, հարցս ուղում եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար պարոն Մկրտչյանին. Պարոն Մկրտչյան, վերջին օրերի ընթացքում մահազանգեր եմ ստացել այն մասին, որ բժշկա սոցիալական փորձակության ծառայությունից զանգահարում են 44-օրյա պատերազմի ընթացքում վերջույթների զրկված զինծառայողներին եւ տեղեկացնում են, որ իրենց հաշմանդամության կարգում տեղի է ունեցել փոփոխություն. Մասնավորապես առաջին կարգից տեղափոխվել է երրորդ կարգ։ Ես ձեզ կխնդրեմ որոշակի մանրամասներ ներկայացնեք, թե ինչն է ստեղծված իրավիճակի պատճառը, քանզի ծնողների եւ զինծառայողների մոտ հարցեր են առաջացել, որոնց պատասխանը ցավոք տեղում չեն կարողացել ստանալ։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, համաձայն պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն հարցի համար, Տեկին Պալյան։ Այս հարցը մշտապես գտնվում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ուշադրության կենտրոնում, իսկ առհասարակ թե ինչպես է տեղի ունենում բժշկա սոցիալական փորձակնությունը, դա առողջապահական համակարգից, այսինքն բժիշկներից կազմված բժշկա սոցիալական փորձակնության հատուկ հանձնաժողովներ են, որոնք որ ուրեմն գնահատում են ոչ միայն անձի բժշկական առողջապահական առողջական կարգավիճակ, այլ նաև ֆունկցիոնալությունը, եւ ըստ ֆունկցիոնալության գնահատական է տրվում, թե ինչու է փոփոխություն կատարվում նրանց ուրեմն հաշմանդամության կարգի մեջ, դա պայմանավորված է այն հանգամանքով, որ հիմնականում պատերազմի մասնակիցները, երբ որ ստացել են հաշմանդամության որոշակի խումբ, դա տեղի է ունեցել այն ժամանակահատվածում, եթե խոսքը վերաբերում է, թե ճիշտ եմ հասկանում, խոսքը վերաբերում է որոշակի ուրեմն ամպուտացիաներ ունեցող զինծառայողներին, մինչև պրոթեզավորման գործընթացը անցնելը, ըստ էության մեր զինվորներն ունեցել են ֆունկցիոնալության խնդիր, այսինքն շարժունակության խնդիր։ Հետևաբար այդ ժամանակահատվածում շատ հնարավոր է, որ բնականաբար ստացած լինի օրինակ առաջին խումբ։ Իսկ պրոթեզավորման գործընթացին, պրոթեզավորման փուլին հասնելու համար հաճախ օրինակ ունեցել ենք մենք տղաներ, որոնք որ սպասել են 1 տարի կամ չգիտեմ ամիսներ, հետևաբար պրոթեզավորումը ստանալուց հետո կրկին տեղի ունենում վերափորձակնություն, որի արդյունքում որոշում է կայացվում, եթե օրինակ վերականգնվել է ֆունկցիան, այսինքն ունի շարժունակություն, հետևաբար փոփոխություն է կատարվում նա ուրեմն հաշմանդամության կարգում համապատասխանաբար, որոնք հաստատված են նաև այդ ուրեմն չափորոշիչներ, դասակարգիչներ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից։ Բացի այդ, նշեմ, որ մենք որոշում ենք կայացրել, որ եթե օրինակ ի սկզբանե պատերազմից հետո ստացել է իրավունք հաշմանդամության առաջին եւ երկրորդ խմբերի մասին է խոսքը, եւ հետո վերափորձակնության արդյունքում անցել է երրորդ խումբ, 3 տարի ժամկետով մենք իր սոցիալական երաշխիքները պահում ենք, բայց չենք վիճարկում բժշկա սոցիալական փորձակնության ուրեմն տված եզրակացությունը։ Սա է հիմնական խնդիրը։ Մենք ունենք դեպք, երբ որ օրինակ ամպուտացված ոտքի ամպուտացիայով պատերազմի մասնակից մասնակցում է պարի խմբի եւ շարունակում իր պրոֆեսիոնալ գործունեությունը։ Եթե կա անհատական դեպքեր, մենք յուրաքանչյուր դեպքի հետևից գնում ենք եւ կարող եք այդ անհատական դեպքը տալ հասկանալ։ Օրինակ, մենք ունեցել ենք դեպք, երբ որ 2 ոտքի ամպուտացիա են ունեցել, ուրեմն պրոթեզավորվել են արդ երկրում, վերադարձել են Հայաստան, պարզվել է, որ արդ երկրում ուրեմն տեղադրված պրոթեզները շատ ավելի անվորակ են, քան Հայաստանում, մենք տարել ենք առանձին կառավարության որոշում եւ 2 նոր պրոթեզ ենք տրամադրել նրանց։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան։ Ամեն դեպքում այդ մարտիկ նշում եմ, որ ինչքան էլ պրոթեզավորում կատարում եմ, բայց միևնույն ժամանակ հաստատ բնական վերջույթներին չի փոխարինի այդ պրոթեզավորումը, եւ չգիտեմ ինչ որտեղ կարելի է իրենց դժգոհությունը առնվազն լսել, հա, դժգոհությունը առնվազն լսել, եւ ես ձեզ կխնդրեմ համապատասխան կառույցներին հորդորել, որպիսի հենց տեղում սպառիչ եւ բարեհամբույր պատասխան տան այդ մարդկանց, որովհետեւ առնվազն ինձ դիմաց քաղաքացիները չունեին որևէ հարցի պատասխան եւ ուղղակի իրենց նշել են, որ դա կառավարության որոշումն է, այդպես է լինելու եւ վերջ։
եւ դրանից մարդիկ ուղակի վրտովված են։ Շնորհակալ եմ պատասխանի համար, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Շատ շնորհակալություն Տիկին Պալյան, ասեմ որ աշխարհում չկա այնպիսի մի պրոտեզ, որը օրինակ կարող է փոխարինել բնականաբար բնական վերջույթներ։ Օրինակ ձերքերի մասով կարող ենք ասել, որ մենք աշխատանքներ ենք տարել ձերք բերելու համար աշխարհի լավագույն գոյություն ունեցող գերֆունկցիոնալ պրոտեզները։ Իսկ ինչ վերաբերում է բժշկական սոցիալական փորձակնության հանձնաժողովի բժիշկների կողմից, չգիտեմ, որևիցե անբարեհամբույր վերաբերմունքին, բնականաբար խնդրում եմ անհատապես այդ ուրեմն կոնկրետ դեպքը տվեք, մենք հետևողական կլինենք։ Ես չեմ կասկածի տեղ դնում, որ կարող են լինել մարդիկ, որոնք որ հոգեբանական մոտեցում ճիշտ ցույց չեն տա այդ փորձակնությունների ժամանակ։ Ես նաև հետևել եմ պարոն Քոչարյանի ելույթին, կարող են լինել, բայց մենք նաև ասեմ, որ հիմա բժշկասոցիալական փորձակնության նոր համակարգ ենք ներդրել և ուրեմն առաջին դիմողներին բոլորովին նոր համակարգով, և մենք առողջապահական համակարգից երիտասարդ բժիշկներ ենք ներգրավում, այսինքն նոր չափորոշիչներով և նոր մոտեցմամբ։ Իսկ կոնկրետ այդ դեպքի մասով խնդրում եմ փոխանցեք, կհասկանանք։ Շնորհակալություն։ Հասմիկ Հակոբյան, համեցեք։ Շնորհակալություն։